Բաց տվին նորից եթերում է եւ ողջունում եմ մեր բոլոր ուղդիներին։ Այո, կյանքը շարունակվում է եւ անկախ ամեն ինչից մենք պետք է փորձենք հաղթահարել բոլոր այն դժվարությունները, ինչին ականատես ենք եղել եւ շարունակում ենք այս իրավիճակում ապրել ու պայքարել։ Այսօր կյանքի է, իսկ դա նշանակում է, որ մեր տաղավարում Նորից տերես բարեսեր աստղաբան հոգեբան Լուսյա Հակոբյանը։ Բարև ձեզ, տիկին Լուսյա։ Բարի կլինի, արևը դուրս եկավ, ցրտեց եղանակը սառություն, բայց անուշ եղանակը համարվում, պարզ է, պարզ, ամեն ինչ շատ լավ է, խաղաղ ապրում ենք, հայ ժողովուրդը։ Ձեզ էլ ամենից առաջին առողջություն եմ ցանկանում։ Բոլոր մարդիկ իրար այս նոր տարվան մաղթեցին առողջություն, բայց ազգը հիվանդ է։ Շատ-շատերի սրտի խնդիրներ ունեն սրտի հետ կապված, շատ եմ հաղորդումների մեջ ասել ու էլի կուզենամ կրկնեմ, սրտի խնդիր ունեցող հատկապես տղամարդիկ աշխարհը սերը կորել ու չորացել է, դա սիրո կարիքն է, տղամարդուն շատ պետք է սիրեն կանայք ու մամաները, հանուն շահի չսիրեն որպես տղամարդ իրանց մեծ բալիկ։ Եթե տեսնում եք սիրող չկա, ինքները ձեզ սիրեք, ամենաճիշտ մեխանիզմն է։ Ամեն մարդ ինքն իրան շատ պետք է սիրի, նայի հայլուն ասի, ի՞նչ լավն է, ի՞նչ լավն է, ինքն իրան պաչիկներ անի, ինքն իրան սիրի, իր մարմին, իր գլուխ, քիթ, վերան, ամեն ինչը, տեսեք ոնց կփոխվի, որտեղ Աստված փչեց, մարդն եկավ այս աշխարհ, սիրեց աշխարհը։ Ու մենք բոլորս գիտենք, եւ արևը Աստծո գաղափարն է, եւ Աստված դա սերն է, որ արարեց ես ամբողջ աշխարհ, այսպես, էդի մասացը կանեք, սիրեք ինքները ձեզ սիրեք, որ նա մարդը լվացվում առավոտյան այդ ջուրը, որ քսում է իր երեսին, շփում է իր երեսին, մաքրվում է, պայծառանում է, թարմանում է, ու նայում եք հայլուն սափրվում եք, մազեր եք սանդրում, ատամներ եք մաքրում, ես ինչ լավ ատամներ ունես, ես ինչ լավ քիթուբերան ունես, այն կարմիր գլխարկին նման, ես ինչ մեծ-մեծ աչկեր ունես, ես ինչ ձերքեր ունես, սիրեք, տեսեք կլավանաք դուք, որտև հիմա այնքան չարությունը շատացել աշխարհով մեկ ադամյան Հայաստան պետի, մենք փոքր ենք երևում, սիրո կարիք ունի մարդը, կորել է այս տարերքները, աղետները, որ երկրի վրա կատարվում ամբողջ աշխարհում, տեսեք երկրաշարժներն ու ջերհեղեղները, հողը երկրաշարժ փլում է ու մնում են մարդիկ փլատակի տակ, ջերհեղեղը ջուրը մաքրում է, ու տեսեք այդ ջերհեղեղը ինչքան նախպու զիբիլ է դուրս գալի, ինչ ասես քաշում, քանդում, բերում տանում, ուր է տանում, ծով ու օվկիանոս, այնտեղ նորից էլ աղտոտվում է, ու վերևից տեսնում է արևը, ամեն ինչ տեսնում է, այդ վերևը մեր գլուխն է, որ ասում եմ գլխիցդ վերև երկինք էլ գոյություն ունի, ինչպես Թումանյաններ ասում, մեկ-մեկ գլուխդ վերև է բարձրացրու, այնտեղ են հզոր աչքը նայում է, ամեն ինչ տեսնում է և ամեն ինչ գրանցում է, առողջ ապրենք, առաջինը հոգով ու մտքով առողջ ապրենք, մարմինը կառողջանա։ Լուսինը 3 օրեկան է ու շատ լավ օրը համարվում, մաքրման օրը համարվում, շատ ուժեղ էներգետիկայի օրը դրական, շատ ուժեղ էներգիայի օր է, շատ հարցեր կարելի է հասցնել, օրը ակտիվացում է տալիս, ինչքան թաղից, հուսահատություն, հուսալքություն, տհաճ բաներ մարդու մեջ կա, այսօր ինքը իր մտքով պետք է մաքրի, իմ ամենասիրած օրն է, երբ Լուսինը 3 օրեկան է լինում, անկախ քեզանից լավ բաներ ա գալի, այսօր արթնացա, տեսա արևը կա, ինչքան լավ է, ժպտաց արևը, բայց մենք չենք ուզում արևի տաքությունը ժպիտը տեսնենք, կարծես ներքինից ինչ-որ մի լավ բան է, ու ես 2 օր իմիջալոց շատերից եմ լսում, երեկ էլ ինձ անգարեցին, ինչ լավ բան կասես, ես իմ մեջ լավ բան եմ ազգում, ես իմ մեջ լավ բան եմ ազգում, այո, անկախ ինձանից ինչ-որ միած սենց ներքին մղում ակալի, ես ինչ լավ բան է լինելու, բայց չգիտեմ ինչ, ոչ մեկս չգիտի, ահենց այդ լուսնային նորիցը, եկեք այդ լավ ամենով շարունակենք ու կկատարվի մեր ուզածը, հանելուկային իրադարձություններ է սպասվում,
լուսնային աղեղը, այսօր լուսնային աղեղն է, հետաքրքիր է, շատ շատ սիրուն է, ինչքան աճեց, մեծացավ, այնքան մեր մտքերը, մեր գործերը, մեր ֆինանսները պետք է շատանան։ Այդպես մտածենք, այդպես դնենք։ Ոնց դնենք, այդպես գնալու է։ Բոլորին փայլատակում է, այս լուսինը ստեղծագործական օր է համարվում, երեք օրեկանի տարերքը ծառն է։ Ծառը շատ կարևոր է, ես չհասրեցի ուղղակի պարոն Հուշյան, հաջորդ անգամ կնայեմ կամ կզանգարեմ ձեզ, կասեմ, այդ կարասկոպ տրույդը ծառերի կարասկոպ գոյություն ունի, յուրաքանչյուր մարդ իր ծննդյան օրով, ոչ թե կենդանակերպով, այլ իր ծննդյան օրով ծառ ունի, ու հնում շատ այդպես սովորույթ կար, հիմա էլ մարդիկ կան, եթե բնությունից չեն կտրվել, իրանք էլ են անում, ոնակի վրա էլ է դա ասում, որտեղ ես շատ փորձել եմ, հիմա կաղինն է, կաղինն է, շատ ամուր պինդ ծառը համարվում, գնում ես քո ծառը գրկում ես, ամբողջ կուց խոսում ես դու ծառի հետ, եթե ականջը դնես այդ բնին, դու կլսես ծառը, ինչ անգամ սրտի թփոցն ես լսելու։ Ես կնայեմ, որ նա ձեր ծառը, ու կասեմ ձեզ, այդտեղ երևի հիվանդանոցի բակում կամ որտեղ, որ ապրում են, կլինեն այդ ծառերը։ Եթե չէ, երբ որ կգաք Հայաստան, էլի բուսաբանական այգում շատ ծառեր կան, որը շռալություն է տալիս, ջերմություն է տալիս, ծառի խորհուրդանիշ աճն է։ Աճը, կյանքը, ես ծառի մեխանիզմը, մոդելը մի հաղորդման մեջ ասել է մեր Թարսի գաղափարն, որ շատ ուժեղ այդ ծառերը, որ կտրում են, այն Ղարաբաղի առաջի պատերազմի ժամանակ երկրաշարժից հետո ցուրտ ու սառնամանիքը երբ որ եղավ, որ ոչինչ չունենք մենք, ոչ մի բան, ոչ գազը, ոչ լույսը, ոչ մի բան, ու ինչքան ծառեր կտրեցին, ես այն ժամանակ ռադիոյով էի հաղորդում, տվեցի ու ասեցի մի ծառեր կտրեք, որտեղ ինչքան ծառ կտրեք, այնքան Ղարաբաղում մարդ կմահանա, որոշ այդտեղ հոգեբաններ նաև իրավաբան ծիծաղեցին։ Ու ես զարմացա, ասեցի իրանք միան դիպլոմով են հոգեբան, դիպլոմով են իրավաբան, մարդու տեսակ իրանք բնությունը չեն հասկանա։ Ու կենդանիներին սատկացնելը, ամեն ինչը, եթե դու Աստուանուն տալիս ես, ուզում ես եղի աթեիստ, հենց ինձ չի ծնվել ոչ մի բան, հենց այնպես չի ծնվել, չի կարել ապականել ոչ մի բան, բնության մեջ, որտեղ դա Տիրոջ ստեղծածն է։ Ծառը ուժ է տալիս իմաստություն, որը օգնում է դժվարություններ հաղթահարել, ուժ է տալիս նաև համբերություն։ Եվ պատահական չէ, երբ մարդիկ վատ են զգում, ասի իրանք գնում են անտառ ու այգիներ, որտեղ անտառ ու այգիներով մարդիկ հանգստանում են, ոնտեղ ասեցի գտնում, եթե չգիտես քո ծառը, որևից է ծառ գտի, որևից է ծառ գտի, կպի իրան, եւ կրծքավանդակով կարող ես կպնել, եւ մեջքով կարող ես կպնել, իմիջալուց ամբողջ ես կրծքավանդակը թթվածինը, այդ կորոնայի ժամանակ մարդիկ հենց այդտեղից որ հիվանդացան շնչուղիները, դա վիրավորանքն է, իսկ մեր ազգը շատ է վիրավորված, այդ կորոնայի ժամանակվանից մինչև հիմա ինչի շատերը գնացին այս աշխարից, որ հիսա հերկում է կորոնա չկա, չկա, դա սարքովի մի բանա, ես ասում է թոքերի որբոքում է, այդ էր, Աստուծ կտրված վիճակն էր, երբ մարդ վատ է ազգում, անտառ գնում, այգիագնում, գտնում են իրենց ծառը, գրկում են, մտքով կիսվում, խոսում, միան շատ շատ ազնիվ պետք է մարդը լինի ինքներ հետ, անկեղծ լինի, այդպես օր է նաև այսօր, մեծահոգի, վայ, որը շատ պակասում է հիմա, վայ, այդ մեծահոգի լինել ինչ լավ բան է, վայ, ու ոչ մի վիրավորանք, ոչ մի կեղտոտման չպետք է հիշի, ու մոռանա, որ մեկին արել է լավություն, բայց հիմա շատերն են մոռանալու, որտեղ գնալով լավություն անելու մոռացվում է, հիմա մարդիկ չեն ուզում լավություն անել։ Հիշում եք մեր ժամանակներին ինչքան էին մարդիկ իրար լավություն անում, մի զանգով երեխային ընդունում, մի զանգով գործային ընդունում, մի զանգով բժշկի էին գնում, առաջ էին գցում, հերթ չկար, լավ էին անում, ամեն ինչը կար էր ժամանակ, մի հատ պլիտկա էր առնում, լավություն էր անում, հիմա չեն օգնում, մարդիկ իրար չեն օգնում, ես այդ հարցը շատ եմ տալիս, չեն հասկանում, թե չեն ուզում, թե չեն գիտակցում, ինչի՞ չէ, ջահելներ են ընկել հիմա
նախարարներ են դարել, ղեկավարներ են դարել, որևից է նախարարը մի բան խնդրի ասա, իրանք չեն անի, չեն անում, ուզում եք քաղաքապետարանում վերցրեք, ուզում եք չգիտեմ, որևից է կառուցում, ոչ մեկ, ոչ մեկին չի ուզում օգնի, բայց իրանք ինչ են անում, ես չգիտեմ, ինչ են անում, եթե նախարար է նշանակել, քաղաքապետ է նշանակել, փող քաղաքապետ, վարչապետ, փող վարչապետ, ինչ են իրենք անում ժողովրդի համար, չգիտեմ, իրոք չգիտեմ, հետո, հա, խորհրդանիշ էլ կենդանիներից հովազնա ու բարսը, հա, իրեն չգիտեմ բարսը, որ նա շատերը հովազն ու այդ բարսին համեմատում են իրար, գիտեն իրանք զույգեր են, այդպես չի, հովազը շատ դաժան է, ու ինքը միանգամից հարցակվում է, արյունախում է, իսկ բարսը չի, ինքը ամպերատար կարասպասի։ Անխիղճը, սլանում է որսի հետևից միջև, ենքան միջև, որ հոգնի, բայց չի հոգնում։ Ուժ, առաջինը երբեք չի հարցակվում այդ բարսը, առաքինի կենդանի է համարվում, բլագառոտն այսպես ասենք, գույնը այսօրվա դեղինն է, ոսկե գույնը, երեք թիվը դա կամքի թիվը համարվում, մարսի թիվն է, նաև ոգու ուժն է։ Այնպես որ այսօրվա օրը վատ օր չի, ու այդ երեք թվանշանը որ կա, ինքն է լավ է, ես ճշտան նումերոլոգները մեկ ուրիշ բացատրություն ունեն, բայց հիմա նումերոլոգ է իրան չի հայտնվել, դա մարդու կողմից, Պյութագորասի կողմից գալիս է, ու էլ ընդեկան գիտնականներ ամենքը մի բան ասում են, ու ասում են ասը, հիմա Լույսա Հակոբյան էլ ա կթե ինչ հնարավոր չէ, որ ես էլ մտածեմ դառնամ գիտնական վաղը, ու տարածեմ, որ Լույսան սենց ասը, հայր որդի և Սուրբ Հոգի, իմ համար երեքը դա է, հայր որդի և Սուրբ Հոգի, Սուրբ երրորդություն, խաչնել երեքը, վերցնենք երեք թևերը, այն մեջտեղինը մարմինն է, որ բռնում ենք, դա էլ չորսն է, այդ մենք ենք, մեր խաչը մեր ձեռքին է, այսպես ես էլ երեք օրեկանի համար այսօր, պարոն Խուշչյան, այսօր ես շատ հետաքրքիր նամակ եմ բերել, այսպես վերնակիներ դրել եմ, նամակ Աստու կողմից, ռուսերենից ես թարգմանեցի հայերեն, այնքան հետաքրքիր է, կարող է որոշ քննադատություն լինի, բայց ինքը ճիշտ է, ես միշտ նայում եմ առողջ տեքստեր լինի, առողջ նյութեր լինի, ու վերցնում եմ, խոսում եմ այն հարցերը, որոնք բոլորին հետաքրքիր են, բոլորին, անկախ նրանից ինչ տարիքի, ինչ մասնակիտության, ինչ գաղափարի, միջև անգամ այն ֆանատներին, այն մոլագարներին, որ կպած են եկեղեցու ամեն ինչից, էդ էլ ասել եմ, չէ, որ այս թվականի չնայած անցյալ տարու գնալով ավելի կլինի, որ հոգևոր աշխարհի պառակտումներ ա գնում, եկեղեցուց մարդիկ հեռանում են, այդ եկեղեցականն ա մեղավոր, այս եկեղեցին շինություն ա, ու այս նամակի մեջ էլ հենց էդ էլ գրած ա, տեսեք հենց միանգամից սկզբից սկսվում ա, դադարիր աղոթել, առողջ նայեք ինչ որ ասում եմ, առողջ նայեք ինչ որ ես ասում եմ հիմա, որտեղ էդ ես չեմ գրել, ուզում ես դուրս գաս ու վայելես կյանքը, ուզում ես երգես և զվարճանաս, և վայելես այն ամենը, ինչ տվել եմ քեզ, այս Տերն ա խոսում մեր հետ, մեզ հետ, և արել եմ քեզ համար, և ինչ արել եմ ես բնություն, այս աշխարհ ինչ որ ստեղծել է իր կողմից, դադարեք գնալ մութ, ցուրտ, տաճարներ, վանքեր, նայեք, որոնք մարդիկ են կառուցել, իմ տունը սարերում ու անտառներում ա, լճի ափին ա, այս բնության մեջ եմ արտահայտում իմ սերը քո հանդեպ, քան ասում եմ Աստու տունը, տեսեք ինչ հետաքրքիր միամիտ ես գտա այս նամակը, այն ժամանակներին, որ հիմա հոգևոր աշխարհի, ինչ ասեմ, քաոսներ ա գնում, քարկոծումներ ա գնում, իրանց սխալներ, աշխարհով ա, իրանց սխալների բացահայտում, մեզ մոտ տեսեք վիհապարը հետ կապված ինչ հարցեր, այն Տաթևի եկեղեցու վանականի հետ ինչ հարցեր, շատ տեղեր, շատ տեղեր, ամեն տեղել իսկ վերջապես իրանց անարդարությունը դուրս ա գալի, վերջապես, այդ վիճակը ու այս նամակի գտնելը, ու մայրաթորի ոչ բացվելը, որ էլ է մարդն ա դա կառուցել, ու էլի մարդը քանդելը, ու էլ մարդը կարգի չի բերում, բայց քանի որ
ես մյուս եկեղեցիների մասին չեմ ասում, ու եթե կհիշեք, ասել եմ ամբողջ հայոց աշխարհը 4 եկեղեցի ապահում, ես կարող եմ այդ բոլորն ասել անունները, բայց ընդեղելի որ սահմանափակ ուղեղ մարդ, հանկարծ չասես, թշնամին այդ կիմանա, թշնամին այնքան բան գիտի, որ մենք չգիտենք, մեր հայ ժողովուրդը չգիտի, որտեղ նրանք անդադար ուսումնասիրում են, մեր նման ամենամեծամիտ չեմ, որ պապերս էս եղել, էս ինչ մարդը հայ է եղել, էս ինչ պատին հայ է, հա ինչ ասենք թե հայ են եղել, հետո հայը Հայաստանում պիտի ապրի, ու իրոք մեր հողի ջրի ամեն ինչ ափսոսա ու սիրի, սուտի հայրեն ասելներ շատ կան, իմ տունը սարերում անտառում է, դադարեք ինձ մեղադրել, այո շատերը կան որ մեղադրում են տիրոջի, ինչի չլսեցիր, սերը քո հանդեպ, արտահայտում եմ իմ սերը քո հանդեպ բնությամբ, դադարեք ինձ մեղադրել, ես երբեք ձեզ չեմ ասել, որ մեղավոր եք, այո, ով է այսքան ժամանակ տիրոջ անունը ձայնը լսել, որ ընդեղ դու մեղավոր ես, Աստված կպատժի, ինչքան անգամ եմ ասել Աստված չի պատժում, երբեք Աստված չի պատժում, նա սիրով ստեղծել է, իր շնչով ենք մենք եկել, նա չի պատժի, մարդն է իրեն պատժում, մարդն իր գործողությամբ իրեն պատժում է, ես մի քահանայի ասեցի, հիմա իր քահանա չի ինքը, քահանա ծեղով, տեզերքից խոսացի, ասեցի տեզերք, ասեց ի՞նչ տեզերք, տեզերք չկասի ոնց դեր, բայց ի՞նչ է տասնել մասներ, տեզերք չի, ինքը չի ուզում տեզերք բառը ասա, այդ ֆանատ քահանանա, ու պետք է անպայման ասենք արարիչ Աստված, բայց ես հիմա կասեմ տեզերք, տեզերքն է պատժում, որտեղ մենք բոլորս մի փոքր կոսմոս ենք, ամեն մարդը մագնիսն է, տալիս ենք հետա գալիս, տալիս ենք հետա գալիս, եվ իս ամեն ինչը Տերը տեսնում է, դուք եք իրա պատժում, ու քահանայի ասացով, դա քահանան է ասում, կամ որ ձեր սեքսուալությունը վատն է, տենց են ասում, որ նա, եթե սեքսը չլինի, մարդ չի ծնվի, սեքսը նվեր է Աստու կողմից, որը տվել եմ արտահայտելու քո սերը, քո էքստազը, քո ուրախությունը, մի մեղադրեք ինձ, ինչին ստիպել են ձեզ հավատալ, սուտ գրություններ մի կարդացեք, որը շատ-շատ տարածված է հիմա, որոնք ինձ հետ կապ չունեն, եթե չեք կարող ինձ արևելքի մեջ, եթե չեք կարող ինձ արևելքի մեջ, երկրաշարժներում ընկերներիդ հայացքում, որդու աչքերում, դու ինչ չես գտնի, ոչ մի գրքում, եթե այդ մատկանց մեջ չես տեսնում, ինձ էլ չես գտնի ոչ մի գրքում, դադարեք վախենալ ինձնից, այո, Աստուծո չի կարելի վախենալ, ես ասել եմ մի հաղորդման մեջ, որ չի կարելի Աստուծո վախենալը, ընդե գրեցին անմիջապես, միայն սատանեն է, որ կարա տենց բաներ ասի չվախենա, հիմար, եթե Աստված սերա, Աստուծո ոնց կար Աստուծո վախենաս, անգրագիտությունից է, այդ քահանան պետք այդ քարոզները կարդա մարդկանց, հասկացնի իրական մարդու տեսակը, տիրոջ տեսակը, սերն ինչ բանա, բնությունն ինչ բանա, ինչի ա ստեղծվել էս ամեն ինչը, որ ժողովուրդը գրագետ լինի, ոչ թե վայ չխվախենաս, հաղորդություն են ստանում, դառնացած դեմքով են գնի, ոնց որ ինչ է, ուրախացի, դու հաղորդություն ես ստացել, դու պատարակ ես մասնակցել, բեմականացում ամբողջ, միշտ նույն տեքստեր ես, անգիր գիտեմ, հիմա արդեն մոռացել եմ մի քիչ, գլուխ չեմ կովում, բայց ես չեմ դադարում կամ քննադատում, ես բարկացած չեմ, ես մաքուր սերը, այս այա Տերն ասում, դադարեք ներսում խնդրել, ներելու բան չկա, ներում խնդրել, ներելու բան չկա, ես քեզ հաճույքով, զգացմունքներով, կարիքներով, սահմանափակում եմ, ան համապատասխանատվություններով, ազատ կամք, ինչպես կարող եմ պատժել քեզ այն բանի համար, որ դու կաս, ինչ լավ բանը, այս կյանքը փորձություն չէ, այս այլա, բոլորն ասում են, եթե մարդու մոտ մի բան նլնում է, ոչ լավ ասում են, փորձություն է, ոչ ինչ դիմացի, փորձություն չի, դա ճանապարհը, ճանապարհը առաջ գնալու, լույսը տեսնելու, ապրելու,
Ազ կյանքը փորձություն չէ, քայլ դեպի ճանապարհ։ Ես այդ ամենը տվել եմ բացարձակ ձրի։ Ասել է, հիշում ենք, որ օդը ձրի է, մենք չենք շնչում, այլ դեղի ենք վազում, ահագին դեղ ենք տալի, որը որ օգուտ չի տալի։ Դեղերը օգուտ չեն տալի, դա աշխարհ ամենամեծ բիզնեսն է։ Դեղերով դանդաղորեն մարդում, բայց օդի չենք օգտվում, որը որ ձրիա դա շնչառական ճիշտ վարժություններն է։ Ես այդ ամենը տվել եմ բացարձակ ձրի, չկա պատիժներ, չկան մեղքեր, ոչ ոք դրանց պատասխանատվության չի ենթարկվում, դու ազատ ես ստեղծագործության մեջ, ինչպես կանվանես քո ստեղծածը, դրախ թե դժող, դա արդեն քեզանից է գալիս, դա քեզնից է կախված, չեմ ուզում ասել, թե այս կյանքից հետո բան կա, բայց մի խորհուրդ կտամ, ապրեք այնպես, ասես սրանից հետո բան չկա, կարծես այս կյանքը միակ հնարավորությունն է սիրելու, ապրելու, ունենալու համար, հետո ես չեմ հարցնի, ճիշտ ես վարվել, թե սխալ, ես կհարցնեմ, զվարճացել ես, ինչ եք սովորել, չեմ ուզում ես հավատ, ինձ հավատաս, հավատալ նշաններին և պատկերացնել ու ենթադրել, ստեղ մի փոքրիկ սենց անեկդոտա առակային, հումորային մի բան կա, մի մարդ իր ասելով շատ հավատացալ է, ոչ ծխում է, ոչ խմում է, ընտանիք էլ չունի, սեքս չունի, ոչ մի բան, իր համար ամեն անդատաղոթում, երկրպագում, մեղա-մեղա ների-ների անդատաղոթում, ու արդեն, որ ժամանակը հասել է գնային աշխարհ, տիրոջն ասում է, ես հաստատ գնալ եմ դրախտ, որտեղ ես չեմ արել, այն չեմ արել, ես քեզ շատ նվիրված եմ։ Եվ դեր ինչ ասում, մի մարդ էլ եկավ, ամուսնացել էր, ընտանիք ուներ, աշխատում էր, հողագործ էր, ամենի տուն էր սարքել, ամեն ինչ արել էր։ Ես իրան ավելի շատ կուղարկեմ դրախտ, քան քեզ, որտեղ դու ոչինչ չես արել, քո աղոթքից բացի։ Այս էս նույն բանն է։ Ու յուրաքանչյուր տղամարդ խոսքի մեջ կա, չէ՞, թե ամուսնան ընտանիք երեխան ունենա, տուն սարքի ծառ տանգի, իսկ ծառն էլ ասեցի դա բնությունն է, ու մարդու թարսի գաղափարը։ Ես ուզում եմ ինձ զգաս քո մեջ, երբ համբերում ես սիրած այդ մարդուն, այդպես դու պետք ազգաս տիրոջը, երբ փայփայում ես շանդ, որտեղ ասել եմ շունը սեր է, շունը նրա համար է, որպեսի մարդուն տա սեր, դադարեք ինձ գովելուն, կարիք չունեմ, այո, պետք չէ այդքան գովել, Տերը կարիք չունի մեր գովեստը, միջև անգամ են խնկարկելու ժամանակ, դրա համար են խոսել ին վրեն, իսկ գիտեմ, խնկարկելու անուշահոտությունը, չէ ասում, Տեր այդ անուշահոտության կարիքը չունի, ինք արդեն անուշա, մենք ենք ստեղծում այդ ամեն ինչը, ու հավատում, ամեն մարդը իր հավատի չափով ստանում։ Կարիք չունեմ, շնորհակալ եմ, ես զգում, շնորհակալ եմ ես զգում, ապացուցեք դա, հոգ տանելով ինքները ձեզ, առողջության ձեր հարաբերությունների աշխարհի մասին հոգ տանելու։ Այ եթե դու աշխարհի մասին հոգ տանես, ծառեր, թուփեր, կենդանիներ, ծառեր չկտրես, չվառես, կենդանիներին չսատկացնես, բնությունը չախտոտես ու իրար սիրեք ու չվատաբանեք, չչարանաք, հիշաչար չլինեք, վեցարքի ազնիվ, այդ ժամանակ տիրոջը մենք շնորհակալ կլինենք, որտև ամենահզոր հզոր աչքն է վերևից, որ ամեն ինչ տեսնում է և նկարում է, նկարում է, ասել եմ, հիշում եք, հսկա հսկա բլոկնոտ ունի, ծոցատետր տեր, ընդեղ ամեն ինչ գրում է, ամեն ինչ գրում է, հետո որ վաղը գնաս իր այն աշխարհ, հերթով բացելու է ու հերթով ասի, դու ես ես արել, դու ես ես արել, դու ես ես արել, լավ նամակ էր, առողջ չա։ Լավտիկին Լուսյա, մենք դիմավորեցինք նաև 5 տարին, դե ինչ սպասելիքներ ունենք 2024-ից, մի լավ բան ասեք։ Ես միշտ լավ բան եմ ասում, ես լավատես եմ, ես ոչ մի վատ բան չեմ տեսնում, չնայած փետրվարին մի քիչ լարված վիճակը ընտրությունից ելնելով է, Ադրբեջանի ու մնացած երկրները, հետո Ամերիկան է, հետո Ռուսաստանն է, մենք դրանց հետ կապ չունենք, բայց շորշոտները կլինի,
Այդ մեծ վատ բաները, որ Հայաստանի համար սկսեցին էլ այս վերջերս տեսալի անդուր-անդուր բաներ խոսացին, ուղարկեցին ինձ, ոչ մի վատ բան էլ չի լինելու, 24 թվական ավելի մեղ տարի համարվում, ինչ-որ եղավ մեզ մոտ, ուղղակի քաղաքի մեջ են, մեր հանրապետության մեջ են ժողովուրդը, ինչ-որ մի բան չեն կարում իրարից կիսեն, չարացած էլ այդ ավատը, հիվանդություններն են շատ, մահերն են շատ, որը որ վատա անկախ տարիքից ու հիմնական ամեն առաջին սիրտն է դա, ես էլ ասել եմ դա ինչից է, և քաղցկեղը։ Քաղցկեղը հիմնականը շնչուղիների հետ է տալի, որը շատ դժվար է, շատ է թոքերի, որ տալիս է բրոնխների և ներքին օրգանների, կանացիների, այդ կանացիների խնդիրներն էլ գինեկոլոգիայի հետ կապված, դա կնոջ ներքին կուտակված ագրեսիան դեպի տղամարդ։ Ներքին կուտակված ագրեսիան, երիտասար տարիներից գալիս է, որ այն կանայք, որ խանդ էր, ներքին ագրեսիան տղամարդում, իրանք կանացիների խնդիր են ունենում։ Ես ասել եմ, երբ որ դուք արդեն առողջացած կաս դուրված կգաք, կնստեք ձեր աթոռին, որ սպասում եմ օր-օրի, այդ ժամանակ բոլոր մարմնի օրգաններից, մասերից կասեմ ինչի ինչա նշանակում ու մարդիկ իրենց ոնց պահեն։ Հարց են տալի ծնողները մասնագիտական երեխեքը, որ մեծանում են արդեն հասունանում դպրոցից հետո ինչ մասնագետ լինեմ, ես ամեն առաջին ասում եմ, հիմա գիտելիքի ժամանակներ ա սկսվել արդեն, հիմա հունվարի վերջերից սենց Պլուտոնը դուրս եկավ, այդ եղջյուրից վերջապես շատ անկարգ այդ աղջյուրը, մեր Հայաստանի շատ ախփում, ենք էլ տենց ենք այդ մեր քյալ տեսակն ա քյալ, որ չենք ուզում խելքի կանք վերջապես, այդ գիտելիքը պետք է լինի իր գրականություն, ուզում եմ կրկնեմ, կրթությունը գիտելիքի հետ, դիպլոմը մի խառնեք, դիպլոմ ստանալը դա դեռ գիտելիք չի, դա կրթություն է, որ դու ասենք վարսագույն այսինչ բանի մասնակետն ես, բայց մարդը ավարտում է իր կարծիքով իր փրճիշտը, աշխատում է մեկ ուրիշ բան, որովհետև ծնողն է այդպես ուզել, դա էլ սխալ է։ Ես վատ բաներ Հայաստանին չեմ տեսնում, պարոն Հոշչյան, ինչ որ եղավ, եղավ, Ղարաբաղի հարցի համար շատ հարցնում են, ասում եմ, ինչ կորցրել են հետագալու, բայց դեռ ժամանակը չի, ինչի ժամանակը չի, որտեղ դեռ մաքրման սիստեմի մեջ ենք մենք, մարդկային մաքրման մասին ա խոսքը, դեռ բավականին աղբ կա դուրս գալու ու վերևից այդ որոշումը լինելու տեզերքից, ամեն ինչ տեզերքից ա որոշումները լինելու, ինչ որ արվելա, արվելա, բայց ցավն է նա, որ հեչ լավ չի տա, որ շատ լքում են Հայաստանը, չնայած ասեցի շատերն էլ հետ են գալու, այդ վատ ինֆորմացիաներ ենքան ա տարածված, որ հիմա աստեղ չգիտեմ ինչեր կլինի, դրա համար մարդիկ վախեցած ուզում են գնալ, դրսում ավելի վատ վիճակա, հատկապես Ամերիկա այլասերվացությունը ահավոր ա դառել, Նարկամանյան ահավոր ա դառել արդեն, մարդիկ կորցրել են, իրանք իրանց իրական դեմքը, այդ որքան գոռում են առաջի հայ քրիստոնյա, հերիք այդ բառն ասեն, հա, ինչ ես, այդ տովոր ասում ա, ինչ ես հասկանում առաջի քրիստոնյա ասելով, դու քեզ էպես քրիստոնյա վալի պահում, այդ խոնարհությունն ա, հեզությունն ա, սերն ա, ուր ա այդ բանը, եկեղեցի գնալ, դա քրիստոնյություն չի է, ամբողջ աշխարհը գնում ա եկեղեցի, սանցալ անգամ մի հնդիկ կնոջ հետ էի խոսում, ասում եմ դու գերեզմաներ, գիտեմ որ իրան գերեզմաներ չունեն, իրա գառասկոպ այդպես ցույց էր տալի, որ ինք իր նախնիներին պիտի հիշի, ու գնա այդ գերեզմաներին, իրանք գերեզման չունեն, որտեղ վառում են ու լցնում են գանգա գետը, բայց իրանք գուգուռուններ ունեն, որը որ ինչ-որ նվերներ են տանում ընդեղ, որ իրանց համար աղոտքներ են անում հոգիների, ու այս ամեն անգամ հարց եմ տալիս, իրանք մարդ չեն, իրանք սուկ չունեն, վիշ չունեն, իրանցից էլ չեն պոկել, տարել, այդ մենակ մենք ենք տենց վայնասունները, վայ, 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 հերիքա էլի, հերիքա, ինչի են այդքան սահմանափակ, Հնդկաստանը հզոր երկիր ա, հզոր, այս մի մայթը հարուստ ա, փնթի, այս մի մայթը ներողություն հարուստ ա կարգին, այս մի մայթը փնթի են ու աղքատ, այն աղքատին եթե տանես մի լավ տեղ տանես, ինքը նորից այդպեսին կլինի, որտեղ իրանք ճիշտ մտածում են, ասում են, մենք մեր կարմա, այսինքն իր ճակատագիրը չենք ուզում կեղտոտենք, իրանք այդպես են ապրում, մենք չենք կարող ասել, իրանք սխալ են, մենք ճիշտ ենք։
Կամ ուզում ես Եվրոպա գնա, ամենտեղ էլ միշտ Ադրբեջան գնա, ընդեղ էլ են մայրերը երեխա բերել, որ զոհվել են Ղարաբաղին, ընդեղ էլ որ բռնում են, ասում են, ես Ղարաբաղում կռվել եմ, ես Ղարաբաղում որդի եմ կորցել, ադրբեջանցիկ, իրանք մարդ չեն, մսի ծարունի չեն, բոլորը տիրոց ստեղծածնա, ես ինչա մեր ազգ ես քան դարել անընդհատ իրան, կոշիկ են գտել, որ մի թվից, հա ինչ, ինչ, գտել ես ինչ այդ կոշիկը քեզ տվել, հիմա աճի, հիմա նոր արարության, նոր տեխնոլոգիաների, բժշկության մեջ բավականին, բավականին նոր արարություններ ալինելու, գիտությունը առաջակնում, առակ, բայց շատ հավալի արհեստական ինչ-որ բաներ անել է, որտեղ դա տեզերքի և տիրոց ստեղծած օրենքի խախտում է գնում, դրա համար այսքան բաներ ամբողջ աշխարհում կատարվում։ Տղամարդուկին հիմա իրար էլ պետք չեն, չէ որ դա ստեղծածնա, մի մարմին, մարդուկին մի մարմին, երբ կողոսկրերից սարքեց Աստված Եվային, հետո մսեր դրեց վրա, ու Եվա կյանք ա նշանակում, ոչ թե կին ա նշանակում, որ ասում ա Եվա կինը, ինչի, կյանք, այդ Ադամը դրեց, Ադամ անունը դրեց բոլոր կենդանիներին, այստեղ մի փոճուրիկ իմ կողմից եմ ասում, շատ անգամ որ տեսեք երեխաներ են, որ ծնվում, մարդիկ ասում են, ինչ անուն դնենք այդ երեխուն, կամ պետք պապայից հարցնեն հորից, կամ տղա երեխայից, տղաները ճիշտ անուններ կասեն, միան շատ կխնդրեի, շատ կխնդրեի, այդ մի դրեք այդպես սրբի անուններ ձեր կարծիքով, Նարեկ, Սարգիս, Գևորգ, ձեր մտքիմ սրբի անունները հարկավոր չի, նրան գնացել են, սրբերը վերջացել են, պետք չի, Արիկը գեղեցիկ անունը, Արենը գեղեցիկ անունը, Արիկ Ար, Արարել, Աստված, Արեք, ստեղծել, Արով անունները ավելի լավ են, հետո երեխեքին փոքր հարցնել անուններ դրել ավելի լավ է, քան ինչ-որ մեկի պապի անուն դնելը, որտեղ այդ մարդիկ գնացել են, իրանց անունն էլ իրանց հետ գնացել է, պետք չէ, որ իրա ճակատագիրը փոխանցվի այս մյուսին, ինչքան էլ ասել, որ այդ մարդը հաջողակա դնենք իր անունը, այդպես չէ, մարդը մահանում է իր հաջողությունը իր հետը գնալու, անունները կարևոր են շատ, շատ կարևոր, նույն անունի տակ մարդիկ, կորիզը նույն ա լինում, Անահի թեկուս վերստենք, Գանե վերստենք, այդ սրբերն էլ թեկուս անները, բոլորի մոտ դժվարություններ կա, դժվարություններ կա, որովհետև ինքը մտքում դրել է, Գանե սրբի անուն եմ դնում, անձնականի, ես ինչքան Գայանե գիտեմ, պարոն Խոշչյան, բոլորի մոտ անձնականի խնդիր կա, այդ աղջիկների մոտ, իրանք երջանիկ չեն իրանց ընտանիքով, կամ ամուսնալուծված են, կամ երեխաներ չի լինում, կամ ընդհանրապես չի ամուսնանում, որտեղ իր մաման դրել է Գայանե սրբի անուն, երազ ա տեսել, կամ պապն ասել, չգիտե, թող որոշին մարդիկ ուղակի մի քիչ մտածեն, ինչ անում են, մտածեն էլ է, մի քիչ խոր մտածեն, որտեղ մտածել ա պետք հարկավոր, ահա, նվիրեք ձեզ ուրախություն, ահա թե ինչպես կարող եք ձեզ, ինչպես կարող եք գովաբանել ինձ, հերիք ամեն ինչ բարդացնեք, թութակի պես կրկնեք էին ինչը ձեզ սովորեցրել են, այս էլ նամակի շարունակություն էր կեսա թողեցի, իմ մասին ինչից պետք է հրաշք, ինչիտ են պետք հրաշքները, եբ դու կաս, մարդը ծնվել է, ինք արդեն հրաշկա, մարդուց մարդը ծնվել, սրանից են կոմ հրաշկա, ու դու ողջ ես, սա հրաշկա արդեն, թեքուց պարոն Խոշչյան, տեսեք ձեր մի քիչ, մի քանի օր առաջ մի քիչ ձեր վատառող ճլնելը, հիմա դուք լավ եք, ու մենք զրուցում ենք իրար հետ, ու այդպես կշարունակվի, այս հրաշք եղավ, հիմա եկեք ասենք բժշկի ձերքներ, բժշկը մարդ, Աստված ա ուղարկել այդ բժշկեր, ու ես գիտեմ, որ դուք հավատում եք, ձեր կինն էլ ա հավատում, ու ձեր հավատքի և են ժողովուրդը, որ մեր հայ ժողովուրդը աշխարի որտեղ ուզում ա լինել, ձեզ շատ հարգում ընդունում ա, ու իրենց աղոտքների շնորհիվ դուք հիմա մենք իրար հետ տեսնում ենք, խոսում ենք ու դուք պետի շուտ գաք, մենակ շատ սիրեք, դուք ձեզ սիրեք, մի սպասեք, որ ինչ-որ մեկը ձեզ պտի սիրի, դու ինքդ քեզ սիրի,
Հենց քեզ դու սիրեցիր, քո մարմինը, քո ձեռքը սիրեցիր, պաչ ինքդ քեզ, պաչ դու կլավանաս, փորձի, միչեմ ձեր ծառը կգտնեմ այդ դրույթներից, կամ կգնեմ, կամ կզանգեմ, կասեմ, գնացեք գրկեք ձեր ծառը. Շատ է օգնում, ես շատ մարդկանց եմ ասել, հիվանդանություն պարկած սիստեմայով մարդուն, ասել եմ իր ծառը, նա լավ էր, բարդին էր իր մոտ, այդքան չմանեկավ, իրան բակում հիվանդանոցի կար. Սալակով են իջացրել, գրկելա, ասում է բժիշկները ծիծաղում են, ես ինչեր եք դուք անում, ասի ոչ, ու եկելա սիստեման հանելա, գիշերն առանց սիստեմայի ակնել այդ մարդը. Ես հավատում եմ, որտեվ սա հին բան է. Աստված բոլորից հոգում է, հավատացեք ձեզ, Աստված կյանքը հարկավոր է խղճով ապրել, ազնիվ ապրել, չնախանձել ամենից կարևորն է, որ այ որ մարդիկ իրար չեն օգնում, դա զուտ նախանձն է, չխափել, այսօր էլ տենց օր է, Լուսինե, երեք օրեկան, նման մարդիկ հանգիստ են ապրում, եթե ունեն այս դրական գծերը, ինչ ենք ծանր տանում, ինչ ենք մենք կորուսները ծանր տանում, այո, այս մահերը որ կա, որտեղ բոլոր մարդիկ ֆիզիկապես են իրար կապված, ֆիզիկական կապնեվածությունը, պարանը կտրվեց, մարդիկ ծանր են տանում. Ես էլ ասում եմ, այս վիշտը միայն հայերի համար է, ամբողջ աշխարհն է, պատերազմները տեսեք հազարավոր մարդիկ զոհվեցին Ուկրաինա, Ռուսաստան, հազարավոր, մարդիկ ապրում են, և իրանց ղեկավարին չեն փնովում. Ես ես էլի տեղից ես մի բան եկ, թե կուզենայի կարթայի, ավայ մի ռոպե այլ ասեն, հետ որ 24 թվականի համար ասում եք, ուղեղի արագ աջ դեպի լուսավոր մտքեր, սա է սպասվում մեզ, հիմա հենց Պլուտոնը կմտնի ջրհոս, միջև սեպտեմբերի սկզբերնա, հետո նորից էլի նորից հետ կգնա այցեղ ջուր կլինի, միջև նոյեմբերի կեսը, ու 25 թվականից արդեն փոփոխությունները պետք է սկսվեն, բայց հունվարի վերջից միջև սեպտեմբերի կեսը այս մի փոքրիկ շրջան է տրվում մեր ժողովրդին, ասեմ, որ ռուսների հետ կապված հարցեր կա, մենք մի հատ լավ տեսնենք ինչ ենք ուզում անենք շրջապատի հետ, հասարակության հետ, մեր հին ու նոր ընկերների, տեխնիկա է, տեխնոլոգիաներ հետ կապված հարցեր, այն ինչքան կարող ձեր գլուխը գիտելիք մտցրեք, անցյալը չքչփորեք, անցյալը ոչ մի լավ բան չի տալու, ու հիշաչար չլինեք, նոր պետություններ են սպասվում, ապրիլին Յուպիտերը Ուրանը կբերի կտրուկ մեծ փոփոխությունների, համաշխարհային էկոնոմիկայի ոլորտում կարող են դրամական փոփոխություններ, առանց կարող այլ լինելու է դա, այստեղ մի բան ուզում եմ ասեմ, որ ինչքան էլ հիմա դրական բան ասեմ, բայց կասեմ գողություններից ուշադիր եղեք, որտեղ գողություններ փողերի հետ կապված, հատկապես նաև բանկերի կողմից ահավոր խաբեություն է գնալու։ Եվ են ունևորներն ավելի կունենան, որտեղ իրանք խաբելու են, իրանք սովոր են խաբելու ֆինանսական հարցում, վաշխառուները, դատավորները, ես չեմ կարող սաչ ասեմ, որտեղ ամբողջ տարինա, ամբողջ 24 թվականը դատավորների հետ կապված այդ կաշառակերության, այդքան բռնում են, հանում են, էլի նորից չեն խրատվում։ Ու այն մարդիկ, ովքեր խաբեությամբ նորից էլի գդիզեն, որոնք որ ղեկավարները նեղել այդ վաշխառուները, որ իրանց մանկլավիկներն ունեն, որոնց շահագործում են, հետո այդ փողերը այնքան է այրվելու է, մի ինչ որ կարողա տունը այրվի, տունը գմփա, կայծակը խփի, մի բան լինի, իրանք ահավոր ողբերգություն են ապրելու, դրա համար թող չխափեն, թող չագահանան, ես էլ է մաքրում նշանակում իրանց, ինչը կորում է առարկայականը, նյութականը, տեսեք ինչ լավ մեխանիզմ է դա, երբ որ մարդու մոտ կորուստներ է լինում, ինչ որ մի բան կորում է, չէ, թեկուզ կողանում են, հեռախոսն էլ է կորել ընդունենք, տեզերքին վարձահայծուց են ելնում, եթե մեկի մատանին կորելա, ողբերգություն մի սարկի, ոչինչ, որտեղ մեկ նյութին շատ են կարճած, դա տեզերքին վարձահայծուց է գալ։ Շատ մարդիկ են եկեղեցում տանդանում են, այդ Երուսաղեմում շատ կա, որ եկեղեցիներում, Ռուսաստանն էլ կա, իրանց եկեղեցիներում սրբապատկերների վրա ոսկիներ են վերում կամ թողնում, նվիրատվություն են, հետո այդ ինչա լինելու մենք չգիտենք, այնտեղ մարդկային տեսակետով չեմ ուզում դատեմ, դու տվել ես, քեզանից հետո ինչ կլնի, այդ արդեն դու դա էլ չես մտածում, հիմա է դա, հիմա դու ոչ թե սրբապատկերի առաջ ես քո մատանին կամ ցեպը կախում, այլ
տեզերքին վարձատույցը ստվել։ Դրա մեն մի վատեղի դու, եթե կորելը, բայց չես կարող, որտեղ նյութական կարշած են մարդիկ։ Նեղություններն է գնում քո, եթե կորումա։ Թող մարդկային պարզ արժեքները առաջնայինը լինեն, էլի 24 թվականի մասին եմ խոսում, բարության ու բարիք վերցնենք տարուց։ Դա կա տեսնել է հարկավոր, հենց այսօր բանից է դա լինելու, այսօր շատ սիրուն Լուսինա, այն շատ, այդ աղեղ Լուսինը կա ու նետը, հիմա այդ նետը դու ոնց կխփես այդ նետը, ուր կգնա, ինքը նպատակային է նշանակում, հարկավոր է լավը տեսնել, լավը կա, ծիծաղը կա, ժպիտը կա, երեխաները շատ են հասկանում, պատերազմն ինչ է, ողտն ինչ է, սովն ինչ է, իրանք ծիծաղում են, իրանք հրհրում են, կչկչում են, գրածել է գրքում, ապրեք երեխաների պես սովորեք կենդանիներից։ Քաղաքականությունը չի հասկանում երեխան ինչ է, եթե երեխան ծիծաղում առախանում է, դու էլ ծիծաղի ուրախացի, այդ վայնասունները ողբերը ոչ մի լավ բան չի տա, բայց երեխեքին փոքրուց, ոչ թե հայրենասիրություն են սովորացնում, այս սադիստություն, գնա, խփի, թշնամիկա, թուրք, նրանք էլ են անում, ես ինձ ինչ ասում աշխարհով մեկ եմ ասում, բայց մեր Կովկասի ցեղի համար, որտեղ մերոնք շատ են, Եվրոպանը տենց չի, երբեք հայր իր զավակին չի անտեսում, բայց զավակը այո, սեր չկա, հասկացողություն չկա, այս էլ վերջի բառերը, հա, մի բան էլ ըստ էի փոքրիկ անպայման եմ դա ուզում ասեմ, որտեղ հարցերից ելնելով, պայծառատեսը մեր Հայաստանում հատկապես տեսնում է կեղտոտը, ինքը կեղտոտ էներգիան է տեսնում, բայց չի կարողանում մաքրել, դրա համար ես որ շատերին քննադատում ասում եմ, մի գնացեք, մի դիմեք, ես չեմ հավատում ոչ մեկին, ես չեմ տեսնում արդյունք, հա իրանք տեսնում են բոլորի պապուխալը, բայց օգնիր, մի բան արա, իրանք չեն օգնա, չեն կարող, որտեղ չեն կարող օգնել, որտեղ ասել եմ Հայաստանը մագիա չունի, մենք մոգեր չունենք, բայց չեն կարող մաքրել, քչերն են միայն, որ լույսն են տեսնում, պայծառատեսերը քչերն են, անձի ճակատագիրն է, նա պետք է մաքրվի, անցնի դրա միջով, գիտենք, որ հոգին մաքուրը, գիտակցությունը ոչ, այո, հոգին միշտ մաքուրա, մարդու բոլոր մարդու հոգին մաքուրա, որովհետև մարդը մահացա, ֆիզիկապես չկա մարմին, բայց հոգին ինքը գոյություն ունի, իսկ հոգին էլ շունչնա տիրոջ, ինքը փչեց այդ հոգինը, հոգևոր գիտելիքը տարբեր մարդիկ ունեն, և պետք է բացահայտվի միայն այն ժամանակ, երբ հասել է գիտակցության մաքրության որոշակի մակարդակի, այդ հիմա է լինելու, հունվարի վերջից կսկսվի, ճշմարտության կրողի հիմնական սխալը չափազանց շատ է, հոգևոր գիտելիքով կիսվելու ցանկությունն է։ Տիգին Լուսիա, այսօրվա համար, դուք իհարկե ինչպես միշտ մեզ շատ այսպես լավ տրամադրություն եք հաղորդում կիրակի օրերին, ուզում եմ ձեզ նույնպես մաղթել ամենայն բարին, լավ երեք, առողջ երպին, շնորհակալ եմ այսօրվա համար։ Հա, պարոն Ղուշչյան ջան, ես չզգացի, որ ժամանակ անցա, որտեղ այնքան ոգևորվել է, այնքան հավաքել է, գրել է, ամեն ինչ լավ կլինի, եկեք լավատեսությամբ զինվենք, ձեզ էլ առողջ սպասենք, ձեր վատ ինչ որ եղավ անցավ գնաց, ասածս չմոռանաք, ուտով ձեզանով ես բոլորին եմ ասում, ովքեր տկար են, ովքեր նեղված են, ձեզ սիրեք, ձեզ գուրգուրեք, դուք բոդրի, ոնց է, կարույկանաք, ու կսպասենք ձեզ, Աստված բոլորիս հետ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, աստղաբան, հոգեբան Լուսիա Հակոբյաններ Բաս TV-ի եթերում, ինչպես միշտ, սպասենք նրան արդեն հաջորդ կիրակի, այսօր այսքանը, ցտեսություն։